Հինգ նշան, որը վկայում է, որ դուք ունեք նևրոզ։ Առաջին, երբ ունեք հոգեբանական անհարմարություն, անհանգստություն, ներքին լարվածություն, սրտխփոց, տագնապ, քրտնարտադրություն առանց որևէ պատճառի։ Երկրորդ, երբ դուք ունեք ֆիզիկական գանգատներ, օրինակ, գլխացավեր, սրտխառնոց, մկանային լարվածություն, մարսողության խանգարումներ, կրծքավանդակի ցավեր, որոնք չեն ապացուցվում ոչ մի բժշկական հետազոտությունների ժամանակ։ Երրորդ, երբ դուք ունեք կպչուն մտքեր և կրկնվող վարքագիծ, օրինակ, անընդհատ ստուգում և վերահսկում եք ձեր կատարած գործողությունները, արդյոք անջատեցի արդուկը, դուռը հո բաց չեմ թողել, կարող ա գազը միացրած եմ թողել։ Չորրորդ, երբ դուք ունեք զգացմունքային անկայունություն և գրգռվածություն, և ամեն մի չնչին բանից հուզվում ու լաց եք լինում և չեք կարողանում վերահսկել ձեր էմոցիոնալ դաշտը։ Հինգերորդ, երբ դուք ունեք դժվարություններ առօրյա կյանքում և միջանձնային հարաբերություններում, և դուք չեք կարողանում լուծել ամենաչնչին թվացող խնդիրը։ Եթե դուք ունեք այս նշանները, հնարավոր է, որ ունեք նևրոզ։ Մի անտեսեք նևրոզը։ Դիմեք հոգեբանին։ Բուժեք այն ժամանակին, քանի դեռ չի վերածվել դեպրեսիայի։ Չկան անլուծելի խնդիրներ։ Խնդրի լուծման բանալին քո ձեռքում է։ Ձեզ հետ կլինիկական հոգեբան և հոգեթերապևտ Սուսաննա Ճուղուրյանն է։